Մեր տղաներին ուղղակի ցավում եմ իրենց համար։ Իրենց կյանքի տարբեր հատվածներում տեսել եմ, շատ եմ ցավում։ Այսօր առավոտյան Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Արքեպիսկոպոս Գալստանյանը մեկնել է Կիրանց, որտեղ էլ մի քանի պատկած մազվոստիկանները փակել են նրա ճանապարհը։ Սրբազանի խոսքով ճանապարհը փակելու որոշումն ապօրինի է։ Տավուշը հանուն հայրենիքի շարժման առաջնորդը եկել է Կիրանց հանդիպելու բնակիչներին, որովհետև գիտի, որ բնակիչները ճնշված են։ Իր խոսքով ամբողջ կյանքում այցելել է գյուղ և իր ճանապարհը նույնիսկ թուրքերը չեն փակել։ Մենք կանգնած ենք մի իրադրության մեջ, երբ այսպես կոչված իշխանությունը արհամարելը մարդ չի համարում իր սեփական ժողովրդին, որոնք բնակվում են իրենց գյուղում և հաշվի չի առնում նրանց անվտանգային վիճակը, անվտանգությունը, վերագրելով, որ մեր մուտքը կապված է անվտանգային խնդիրների հետ։ Ինչպես է պատահում, որ մարդիկ կան գյուղում ապրող և իրենց ոչ մի բան չի պատահում, մեզ կամ որևէ մեկին պատահելու այնտեղ գնալու։ Երկրում հակասահմանադրական վիճակը լրիվ, մենք չունենք փաստացի իշխանություն, որը հետևում է, որը երդում է տվել հետևել սահմանադրության տառին ու ոգում։ Ուրեմն այս հակասահմանադրական մարդիկ հակաօրինական հանցագործների խումբ են։ Դեպի Կիրանց թույլ չեն տվել մուտք գործել ինչպես Սրբազանին, այնպես էլ պատգամավորներին և լրագրողներին։ Հայաստան խմբակցության պատգամավոր Գառնիկ Դանելյանն էլ նշել է, որ Կիրանցի դպրոցի շրջակայքում է սյուն տեղադրվել։ Գյուղն էլ այս պահի դրությամբ կիսվել է երկու մասի։ Ասում են, այն կողմը հայկական է լինելու, մյուս կողմը ադրբեջանական։ Այդտեղ մարդ չի ապրելու, նշել է Դանելյանը։ Հուլիս ամսին ազգային ժողով պետք է հաստատեն։ Այսինքն առանց հաստատելու, առանց նորմեր հաստատելու, առանց որևիցե մի բանի, զիջվում է կեսական նշանակություն ունեցող տարածքներ, առաջնագիծ, գերիշխող դիրքեր, Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհը, սրբավայրեր, եկեղեցիներ, սահմանը հասնելու է Կիրանց գյուղի կետրոնում գտնվող դպրոցի հարևանությամբ։ Եվ ինչպես պետք է հայ մարդը անվտանգ լինի, և որևիցե մեկը այստեղ կանգնած կարող է իր երեխային ուղարկել դպրոց, եթե ադրբեջանցի հատուկ ստորաբաժանման նշանակության հատուկ ստորաբաժանումները Յաշմա և Կոմանդո դպրոցի հարևանությամբ են լինելու։ Եվ ուշադիր, օկուպացիոն ռեժիմի ղեկավարը հայտարարում է, որ ձեր անվտանգությունը ճիշտ է, չենք ապահովելու, կարող է 7 օր խաղաղ լինի ու 7 օրը պատերազմ, 7 օր բաց կարող է խաղաղ լինի, չեմ ասում 100%-անոց, բայց մի 7 օր մտածում է, որ կարող է խաղաղ լինի ու 7 օրը կարող է պատերազմ լինի։ Եթե չեք ուզում ադրբեջանցիներին տեսնեք, ինչ պետք է անենք, ծարտ ընկեք։ Ես առաջարկում եմ իրենց գլխին ծարտ ընկեք։ Ոստիկանները նշում են, որ ԱԱՑ սահմանապահ զորքերը Տավուշի մարզի Կիրանց գյուղի հատվածում իրականացնում են Հայաստանի Հանրապետության պետական սահմանի պահպանությունը ստանձնելուն ուղված նախապատրաստական աշխատանքներ, և ելնելով անվտանգային և օպերատիվ անհրաժեշտությունից Կիրանց բնակավայրում հաշվառում չունեցող քաղաքացիների մուտքը բնակավայր ժամանակավորապես սահմանափակվել է, և չնայած ոստիկանական արգելքին Բագրատ Սրբազանը կարողացել է մուտք գործել և հասնել Կիրանց, գյուղի բնակիչներն էլ խնդրել են առաջնորդին իրենց մենակ չթողնել և պայքարել մինչև վերջ։ Ինես Ասուքյասյան, Երկիրն այսօր։